ՖԱՍՏ-ի Հայաստանի գիտության և տեխնոլոգիաների հիմնադրամի հաջողությունը բոլորիս հաջողությունն է լինելու, վստահ է նախագահ Սարգսյանը։ Այս մասին ասել է հիմնադրամի կազմակերպած գալա ընթրիքին։ Հիմնադրամը ցույց է տալիս նոր և ինտելեկտուալ Հայաստանի տեսլականի իրագործման ճանապարհը, շեշտել է պետության ղեկավարը, նկատել այդ ճանապարհով պետք է քայլեն իշխանությունները, ընդդիմությունը, սփյուռքը։ ՖԱՍՏ արագ է աշխարհը փոփոխում, գիտության զարգացումն ամեն օր նոր արագություն է վերցնում, նրանց ձեռքը միշտ է գիտատեխնոլոգիական զարգերակին ու այսօր պատիվ ունեն երկրի ղեկավարի հետ ընթրելու։ ՖԱՍՏ նշանակում է արագ, ուստի մենք պետք է կարողանանք արագ կողմնորոշվել և մեր ճիշտ տեղը գտնել այս արագ փոփոխվող աշխարհում։ Հիմնադրամը Հայաստանի զարգացման գաղափարի շուրջը հավաքել անվանի հայերի Հայաստանից և Սփյուռքից։ Նրանք հաջողություն են արձանագրել գիտության, տեխնոլոգիաների և դրանց հետ շահ կապվող ձեռնարկատիրության ոլորտում։ Նախագահը գիտի, հիմնադրամի շուրջ միավորված մարդիկ իրենց նախաձեռնություններով տարիներ շարունակ են աջակցել Հայաստանի բարեփոխմանն ու զարգացմանը։ Եվ նախաձեռնությունն ըստ նրա պետք է դառնա պետական և մասնավոր հատվածների համագործակցության ևս մեկ արդյունավետ ու հաջողված հարթակ։ Վերահաստատում եմ իմ և Հայաստանի ոչ պետական համակարգի աջակցությունն այս նախաձեռնությանը, շնորհակալություն եմ հայտնում ՖԱՍՏ-ի հիմնադիրներին և աջակիցներին։ ՖԱՍՏ-ի ստեղծումը խորհրդանշական է, ասում է Սերժ Սարգսյանը, Հայաստանից և Սփյուռքից աշխարհի առաջատար բուհերում ուսանելու մեկնած երիտասարդներին օժանդակելու նպատակով 2008-ին լույս հիմնադրամն է ձևավորվել, ու այսօր այն դուրս է գալիս իր ավանդական շրջանակներից, զարգացման նոր ծրագրի համահիմնադիր է դարձել։ Իսկ Հայաստանն այսօր կարևոր փոփոխությունների շրջափուլում է, ասաց նախագահը։ Քայլ առ քայլ, հետևողականորեն մենք հաղթահարում ենք առկա դժվարությունները և արտաքին անբարենպաստ միջավայրի սահմանափակումները։ Նույն հետևականությամբ էլ ըստ նախագահի բարեփոխում ենք մեր ներքին կյանքը, այն կազմակերպելով փոխադարձ հարգանքի, երկխոսության, հանդուրժողականության, համերաշխության և արդար սկզբունքների հիմքի վրա։ Հաճախ ենք մենք լսում, որ գիտատեխնիկական շատ մշակումներ չեն իրացվում բյուջետային և ֆինանսական սահմանափակումների պատճառով։ Այժմ ՖԱՍՏ-ի հովանու ներքո գրանտային վենչուրային ֆինանսավորման գործիքների ներդրումը կլինի ևս մեկ կարևոր քայլ մեր գիտական ներուժի լիարժեք բացահայտման ճանապարհին։ Պետությունն իր հերթին հանձնարարու է զարգացնելու հեղինակային իրավունքի և դրա պաշտպանության իրավակիրառական դաշտը, վստահեցրեց նախագահ Սարգսյանը։ Ասաց, հետևողականորեն շարունակելու ենք բարելավել գործարար միջավայրը, այդ թվում նաև կապիտալի շուկայի մատչելիությունը, որպեսզի դյուրացնենք գիտատեխնիկական մշակումների ֆինանսավորումը։ Նախագահը վստահ է, սա է ստեղծագործական թռիչքների համար ճանապարհ հարթելու ամենաճիշտ ձևը։ Սիրանուշ Մուրադյան, օրակարգ։